իրավաբանական օգնության մաչելիությունն ու հասանելիությունը արդարադատության գլխավոր երաշխիքներից։ Այդ է պատճառը, որ մի շարք զարգացած երկրներ ստեղծել են կառույցներ, որոնք կազմակերպում և մատուցում են անվճար իրավաբանական օգնություն այն անձանց համար, ովքեր չունեն բավականաչափ միջոցներ իրավաբան վարձելու համար։ Անվճար իրավաբանական օգնության տրամադրումն առավել արդյունավետ է իրականացվում այն երկրներում, որտեղ այն իրականացվում է համապատասխան կառույցի ձևավորման միջոցով։ Այդպիսիք են Մեծ Բրիտանիան, Նիդերլանդները, Կանադան, Շվեդիան, Ֆինլանդիան, Ֆրանսիան և այլն։ Հայաստանի Հանրապետությունում նույնպես ստեղծվել է Հանրային Պաշտպանի Գրասենյակը, որն անվճար իրավաբանական ծառայություն է մատուցում սոցիալապես անապահով անձանց։ Հայաստանի Սահմանադրության 64-րդ հոդվածն ամրագրում է յուրաքանչյուր քաղաքացու իրավունքը իրավաբանական օգնություն ստանալու վերաբերյալ։ Ավելին, նույն հոդվածը մատնանշում է, որ օրենքով սահմանված դեպքերում այդ օգնությունը ցույց է տրվում պետական միջոցների հաշվին։ Անվճար իրավաբանական օգնությունը ներառում է խորհրդատվությունը, այցադիմումների, դիմումների, բողոքների և այլ իրավաբանական բնույթի դատավարական փաստաթղթերի կազման ժամանակ, ներառյալ իրավաբանական տեղեկատվության տրամադրում, ներկայացուցչությունը կամ պաշտպանությունը քրեական, քաղաքացիական, վարչական և սահմանադրական գործերով։ Անվճար իրավաբանական օգնություն չի կարող տրվել ձեռնարկատիրական բնույթի գործերով, ներառյալ կորպորատիվ վեճերով, նվազագույն աշխատավարձի հազարապատիկը գերազանցող գույքային գումարի պահանջի գործերով, բացառությամբ այն գործերի, որտեղ անձը հանդես է գալիս որպես պատասխանող կամ պատասխանողի կողմում հանդես եկող երրորդ անձ, եթե առկային դիմող անձի անվճարունակությունը ժխտող փաստական հավաստի տվյալներ։ Իմացեք պետության կողմից երաշխավորված անվճար իրավաբանական օգնության ծառայության մասին, պաշտպանեք ձեր շահերն ու իրավունքները։